Բապկեն Թունյան Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցը ստեղության չունեմ, ուղղակի քանի որ ձեր ժամանակը ակնհայտորեն չբավականացրեց ու ասելիք ունեք, կարող եք շարունակել, եթե կարիք ունեք լրացուցիչ որևէ բանի մասին տեղեկացնել. Շնորհակալ եմ, պարոն Թունյան, հնարավորության համար. Հարգելի պատգամավորներ, մեկ կարևոր հանգամանք, որ կցանկանայի նշել պարտքի առնչությամբ, այն է, որ մենք բացի այն, որ 2021 թվականի արդյունքում ունեցել ենք համախառ ներքին արդյունքի նկատմամբ պարտքի ցուցանիշի զգալի բարելավում, ինչպես նշեցի 63.5%-ից նվազեցնելով կառավարության պարտքը դեպի 60.3%, ունեցել ենք նաև պարտքի կառուցվածքի զգալի բարելավում, և մենք 2020 թվականի մոտ 24%-ի նկատմամբ, 24.4%-ի նկատմամբ դրամով ներգրաված պարտքի կշիռը 2021 թվականի արդյունքում հասցրել են 28.8%-ի։ Այստեղ կարևոր եմ համարում նշել, որ մենք ունենք նաև պարտքի կառավարման ռազմավարություն, որը պահանջում է, որ արտարժութային կախվածությունը նվազեցնելու նպատակով երկարաժամկետ հատվածում դրամով արտահայտված պարտքի կշիռը պակաս չլինի 25%-ից, այսինքն 28.8%-ը, որ արձանագրել ենք 2021 թվականի արդյունքներով, մեզ լիարժեք համապատասխանության է բերել նաև մեր միջնաժամկետ ռազմավարական նպատակներին. Թերևս մեկ կարևոր կետ մնաց, որի մասին կցանկանայի նշել. Իհարկե, ես նշեցի, որ կառավարության պարտքը կազմելով մեկ հանգամանք էի ցանկանում նշել, լրացուցիչ, որ բացի պարտքի անվանական ցուցանիշը, որը մենք մշտապես համեմատում ենք համախառ ներքին արդյունքի նկատմամբ, որպեսզի դրական զարգացումները նաև կարողանանք արձանագրել և կանխատեսելի դարձնենք հորիզոնը, կարևոր է պարտքի զուտ արժեք ցուցանիշը, որը 2021 թվականի արդյունքում կազմել է համախառ ներքին արդյունքի նկատմամբ 41% մակարդակի վրա. Սա պայմանավորված է այն հանգամանքով, որ մեր պարտքի կառուցվածքում մեծ կշիռ ունեն արտոնյալ վարկերը և որոնք եթե մենք բերում ենք այն արժեքի, որ կունենար այդ ապագա մարումների հանրագումարը ներկայում, ապա այն զգալիորեն ավելի քիչ է, քան անվանական արժեքը։ Հետևաբար այս ցուցանիշը նույնպես մենք առաջիկայում պարբերաբար քննարկման կներկայացնենք, որպեսզի պատկերացում ունենանք նաև թե այդ տեսանկյունից ինչպես է այն կառավարվում։ Մնացած հարցերը էության բստեղության պարզաբանված են եղել, ևս մեկ անգամ շնորհակալություն եմ հայտնում հնարավորության համար, շնորհակալ եմ։ Արձագանք։ Ես ուզում եմ ուղղակի մեր հայրենակիցներին հիշեցնել, որ մինչև այս քննարկումը հանձնաժողովներում ֆինանսա-բյուջետային հանձնաժողովի հետ համատեղ նիստերում բյուջեի կատարողականը մանրամասն քննարկվել է և ըստ էության բոլոր հարցերը սպառվել են, բայց պետական պարտքի հետ կապված, պարոն Խաչատրյան, քանի որ նշեցիք, մի հարցեր կուզեի անդրադառնալ. Ներքին պարտքը, եթե մենք սահմանում ենք, որ 25%-ից պակաս չլինի, այսինքն այնպես ենք անում, որ գոնե փոխարժեքային ռիսկը այդ առումով կամ որոշակյությունը ապահովենք. Հիմա մեզ մոտ հակառակ պրոցեսն է տեղի ունենում, մենք ունենք դրամի արժևորում. Այս առումով որոշակի գնահատականներ ունեք, թե օրինակ ես վերջին 1-2 ամիսների ընթացքում փոխարժեքի վազումը մեր արտաքին պարտքի ցուցանիշի վրա ոնց է ազդել, թե բացարձակ թվով, դոլարային արտահայտությամբ, թե պարտքն առ հարաբերակցության վրա։ Շնորհակալություն, պարոն Թունյան, ես չէի ցանկանա հիմա մինչև տարեվերջ գնահատական տալ այն կապակցությամբ, որ փոխարժեքը այսօրվա դրությամբ զգալիորեն ավելի ցածր է, քան տարեսկզբին է եղել։ Երկու ձևով է ազդելու այդ շեղումը։ Առաջին, ինչպես դուք ճիշտ նկատում եք, եթե տարեսկզբի համեմատությամբ տարվա վերջին փոխարժեքը լինի ավելի ցածր, ապա մեր ընդհանուր պարտքի և այդ թվում կառավարության պարտքի կառուցվածքում, քանի որ ունենք մոտ 70% արտարժույթով գնանշված կամ արտաքին պարտք, այդ պարտքի դրամային արժեքը ավելի փոքր կլինի համախառ ներքին արդյունքի նկատմամբ, և այդ փաստը կնպաստի, որ մենք տարեվերջին մեր կանխատեսածից ավելի ցածր պարտքի համեմատական մեծություն կունենանք համախառ ներքին արդյունքի նկատմամբ։ Ուզում եմ հիշեցնել, որ մենք նախատեսում էինք այս տարեվերջին ունենալ մոտավորապես 60.2%,
Բայց եթե այդ շեղումը բավականաչափ մեծ լինի մեր նախատեսած սկզբնական փոխարժեքային ենթադրություններից, ապա հավանական է, որ մենք կունենանք 59% չգերազանցող սահմանում պարտքի ընդհանուր մեծություն. Երկրորդ ուղղությունը, որով դա կազդի, մեր տոկոսավճարների վճարումն է. Մենք ընդհանուր 180 միլիարդ դրամի մեջ 2021 թվականին 72.5 միլիարդ դրամ վճարել ենք արտաքին պարտքի նկատմամբ ունեցած մեր տոկոսավճարային պարտավորությունները. Համապատասխանաբար, եթե օրինակ 5% շեղում լինի միջին փոխարժեքի, դա կնշանակի մոտ 3.5 միլիարդ դրամի չափով խնայողություն, նորից խնայողության ուղղությամբ կգործի այդ գործոնը։ Շնորհակալ եմ։